Տամար ջոբա գենացվալ է։ Բարի լիս Մուշախթյան, ընկերեջդ հասցրիր Վրաստան։ Հա, հասցրեցի, մեքենայի համար է շատ շնորհակալ եմ, ես բանալները վեց։ Մուշախթյան, այդ մեքենան քեզ ա պատկանում, ինպես որ կարող ես բանալներ պահել քեզ մոտ։ Ոչ Տամարա, ես հիմա կգնամ մի քիչ կքնեմ, կհանգստանամ, հետո կգամ ռեմոնտը կշարունակեմ, իսկ ես մեքենայի բանալները կմնա քեզ։ Ես գնամ։ Հա, գնամ Մուշախթյան։ Երբ ես մեքենայի բանալիների փոխարեն մատի սամուսնական մատանի դնաս։ Չհասկացա, ես ինչ աստեղ կատարվում։ Ոնց որ Սևանի հասարակական պլյաժ լինի։ Ես ինչ խոզանոց ես ստեղ սարքել, քո հետ եմ։ Յաա, կխրասնես, բա ինչ կանես, մենակ քո նման խոզը կարար սենց բանաներ, վեր կացելը, վեր կաց, քո հետ եմ։ Չէ, դու աշկի շատ ես թրփոշացել, քեզ մորթելու ժամանակն ա։ Չնայած քո միսը ուտել չի լինի, քեզ ավելի լավ է զիբիլի հետ տանենք թափել։ Ուտո քեզ, ուտո տո քաշվես, ուտո, ուտո! Կստացել ու չէ կարել, դու ինչքան կարել ես, բայց Մուշեր, եթե ես քեզ չճանաչեի, կմտածեի ծանր մանկություն ունեցած բեղերով ու սպիտակ մազերով երեխա ես։ Ո՞նց կարելի է քնած մարդու հետ նման ձևով վարվել, ես չեմ հասկանում։ Լսի Լիկա, ես մանեն, ավելի ճիշտ մանրեն, ինչ եկել այս տուն անընդհատ պրոբլեմներ ա ստեղծում, սրա նման մանրերին պետք է փոշեկուլով սաս քաշը ստանես, միտեղ թափես, թե դուրը գալիս այս վիճակը։ Մուշը ոնց որ լաչար կիսուրն ես, թափելա կհավաքի, ինչ պարտադիր է պատժել։ Չեմ հավաքել։ Էդ քեզ ա թվում, որ չես հավաքելու, ուրեմն ես հենց հիմա գնում եմ ու կես ժամից հետ եմ վերադառնում, եթե սենյակը իմ վարկային պատմության նման կեղտոտ եղավ, դու ընգնում ես սև ցուցակ ու ես այս մատերով այդ քո աչկերը արգրավում եմ, հասկացա՞ր։ Մուշախ ջան, բան չի շուտ եկար։ Տամարա ջան, դե գնացի տուն, ոնց որ մտա մեկ էտենամ բանը պարկեցի, ես չկարողացա քնեի, ճիշտ ասած, ես կոմ պտտվեցի, ինքը պտտվեցի, մի հատ տես կեղտոտ վիճակ էլի, ոնց որ ասացի ավելի լավ կամ մի քիչ գործ անեմ, բզբզամ, բժժեմ, գնամ քնեմ։ Ես կարող եմ ինչև գործ անել, այդ մի հատ սուրճ խմեիր։ Դե հա, իհարկե խմեմ մի հատ։ Լավ, դե ես գնամ սուրճ դնեմ կամ, հա։ Դա Մաշեն փոխանակ հաց առաջարկի, սուրճ։ Մուշեղ ջան, մոռացա հարցնեմ, դու սուրճ դառնայիր խմում, թե քաղցր, մոռացել եմ, գիտես։ Ինչը, ահա, հիմա դառը թե քաղցր։ Դառը։ Հա, եղավ, լավ։ Ամարա, միա ջուրբ է։
սոված էիր։ Հով ես։ Ապարոջան, նեղաստում ես, այս ենս կուշտը։ Հա դե կուշտ կլինես, բայն չ կլինես։ Ամարոջան, խնդրում եմ, ուրիշ բան չէ մտածես, ուղակի։ Ուղակի ես բանը, ամանը ինձ պետք էր, թթվասերի ամանը պետք էր, որտև ռեմոնտի ժամանակ, ոնց որ ներք պտի բացեմ, դեց աման էր պետք։ Մտածեցի, որտեղ դատարկ մեզ ամանը։ Որտեղ նայեցի, հարմար տեղ չկար, ամենը հարմար տեղը ստամոքսս էր, դեց դատարկեցի ստամոքսիս մեջ, ուղակի դատարկել եմ, որտել է որը։ Հասկացա։ Դե լավ, եթե արդեն կուշտես, սուրճիդ խմիր։ Հո, հո։ Ուշեղ, մի բան էի գիտես, քեզ ուզում հարցնել, մի հարցով ինձ կարող ես օգնել։ Նայած ինչ հարց։ Գիտես ոնց որ Տաթևի պապայի հեռախոսի համարն է պետք։ Այ Տամարա ջան, ես քի Տաթևի հորը չեմ ճանաչում, ուր մնաց հեռախոսի համար ունենամ։ Ինչի համար է պետք որ։ Դե գիտես ոնց, ոնց որ ընկերուհուս տղան, այդպես պատահաբար Տաթևին տեսել է, ու մինչև ականջները սիրահարվել է Տաթևին։ Ու ոնց որ իրանք ուզել են միշտ գան Տաթևի ձեռքը խնդրելու, դից ես միշտ ասել եմ, չէ, պետք չի բան, որովհետև դե մտածում ծնողները Ղարաբաղում են, հիմա անհարմար է առանց ծնողների ոնց գան ձեռքը խնդրելու։ Յա բա շուտ ասա, այս հավը տանեմ։ Տաթևի հորը պետք չի զանգել, ես կզանգեմ իր այդ խոսամ, ունենց որ իմացի, որ Տաթևի հոր պարտականությունները ես կկատարեմ։ Ուայ, Ուշեղ ջան, չես պատկերացնի ընկերուհիս ոնց կուրախանա, որ Տաթևի հայրը իր համաձայնությունը տա։ Այ մարդ կտա, դու հանգիստ եղի։ Այդ ընկերուհի ուրիշ տղա բան չունի, գանք այդ մանային էլ, ոնց որ տանք իրան, պրծնենք դրանից։ Դե, ուզում եմ ասեմ, ոնց որ բան էլի, կրկնակի ծախսից պրծնենք էլի, ոնց որ մի տեղ հարսանիքը մի անգամից անենք, պրծնենք։ Չէ, Ուշեղ ջան, ընկերուհիսը միակ տղան ունի, չէ, չունի, եղբայր չունի, բայց այնքան լավ տղա է, Ուշեղ, գիտես, չէ, հարկայնում աշխատում, երկու համալսարան ավարտել, մի հիանալի անձնավորություն, կայացած, խելացի, գեղեցիկ, միայն տեսնես։ Շատ ծավո, շատ, ընտիր, հենց հիմա դե զանգի ընկերուհի, զանգի թող հենց հիմա էլ գան, այսօր էլ թող գան ուզեն էլ, ժամանակ պետք չի կորցնել, տա 100% Տամարա ջան, զանգի։ Բայց գիտես ոնց կորցնել։ Դե ոչ մի խոչընդոտ չկա, կարող եք հենց այսօր էլ գալ։ Գիտես, միակ խոչընդոտը այն է, որ ոնց որ Տաթևի ծնողները Ղարաբաղում են, բայց դե քանի մուշեղս կա… Մուշեղը, մուշեղը, հա, քանի մուշեղը կա, ամեն ինչ լավ է լինելու, որովհետև մուշեղը Տաթևի համար ոնց որ համ հայրա, համ մայրա, շատ հոգատար անձնավորություն, այնպես որ դե ծնողական պարտականությունը մուշեղը կկատարի, այո։ Լավ, լավ, դե եկեք, լավ։ Հիմա գալիս են, հա։ Հա, Մուշեղ ջան, գալիս են։ Այո, այո, շատ, ոնց որ, լավ է։ Մուշեղը ինչիդ վրա ես տենց ուրախ։ Դե, Տամարա ջան, դե ոնց ուրախ չլնեմ, ախր Տաթևին գալիս են, ուզեն, նորմալ տղայա գալիս ուզի, թե չէ, սենց չի կարը շահորնակվի, մերանք է Տաթևի ուզողների հետ կարիվ անելով, մեկը ալկաշ, մեկը նարկաման, մեկը խաղացող, մեկը դիզայներ, ահավոր վիճակ էր։ Ուշեղ, բայց գիտես ինչ եմ մտածում, մտածում եմ, որ պիտի չր պատրաստություն տեսնել, հասկանում ես, կոնե այնպես փոքր էլի, կգնաս մի հատ կոնյակ կառնես։ Առնեմ, կոնյակ, հա, բայց այդ պարտադիր, Տամարա ջան, ես տունը որնը գարեջուր կա, կարան գարեջուր դնենք տենց, ճոխ, հյուրանս է, ոգելից է, ոգելից է, էլի։ Իմ Ուշեղ, ասում եմ կոնյակ, այդ կոնյակը շատ կարևոր է, դա պարտադիր է, որ գալիս են աղջկան, ուզել ոնց որ դու երբ որ համաձայնվում ես, այդ մյուս կոնյակը բացում ես, էլի, ես մի հատ ունեմ տանը, շատ լավ կոնյակա քեզ կտամ, կտամ հետդ կտանես։ Մուշ, ես ինչ պատրաստություն ես տեսել։ Արսեն, այսօր մեր տուն շատ կարևոր հյուրեր են գալու։
Տաթևը որ մնաց։ Տաթևին ինչ է սպասում որ։ Որովհետև այսօրվա առիթը Տաթևն է, Վելո ջան։ Չէի ուզում ասել, լավ, բայց դες կասեմ։ Այսօր գալիս են Տաթևին ուզելու։ Ո՞ս է գալիս են Տաթևին ուզելու։ Մուշեղ դու մոռացել ես, որ ես Տաթևին սիրում եմ։ Իսկ ես չեմ սիրում։ Էդ էլ մնում պակաս որ մյա տեն սիրել, Մուշեղ, ո՞վ մտավ ես տուն Տաթևին ուզելու, գլուխը պոկելու է։ Սիրելու։ Դու աշկիս ուզում ես խանգարես։ Թող գա տանեն պրծնենք դրանից։ Չէ, Մուշեղ, ո՞վ մտավ գլուխը պոկելու եմ, նախորոք զգուշացնում եմ։ Չէ, աշկիս ես ուզում ես խանգարի, հա, հեսե արամ անելու, արստեղ եմ։ Դու արստեղ։ Հա, Մուշեղ։ Հա, արստեղ։ Հա, Մուշեղ, Տաթևին ուզելու առաջ ես արցիներ արել։ Բարև ձեզ։ Եկեք Լիդա ջան, եկեք։ Մեծերիցով կտանը։ Մուշեղ, նա մնացածը հեսա կգա։ Բանացեք։ Հա, գնա, եկեք։ Եկեք Լիդա ջան։ Խնդրեմ, նստեք։ Յա, բարև եկեք, բարև ձեզ, բարև ձեզ։ Նստեք, համեցեք։ Նստեք, ես Մուշեղն եմ։ Կոնյակ է։ Այս կոնյակը շատ խորհրդանշական է եւ կարծում եմ, որ այսօր նրա կողքին կդրվի նաեւ երկրորդը։ Կդրվի, իհարկե կդրվի։ Ուղղակի հեսա մի հատ Տաթևս կա, նստենք, մի քիչ զրուցենք, իրար ոնց որ ճանաչել է, բանը եւ այլն։ Ճիշտ է, մի քիչ կարող է չեմություն բան, բայց ամեն դեպքում ստեղ որոշողը ես եմ։ Այս շոկոլադն էլ է խորհրդանշական։ Ինձ Տաթևն է նվիրել սրճարանում։ Յա։ Ես արդեն շփվում ուֆում եք իրար հետ։ Կարելի է, չէ՞, մի հատ է շոկոլադից ուտեմ, ոնց որ քաղցրանա էլի մեր հարաբերությունը։ Այո։ Յա։ Ա, ոնց որ ինքն էլ հատ ուտի, որ քաղցրանա։ Յա, արա, ոչ։ Բարև ձեզ։ Բարև երեխեք ջան։ Այս ինչ առիթա։ Դե գիտես, հիմա կիմանաք։ Մենք այսօր հանդիպել ենք ոնց որ, չէ՞։ Այո, սրճարանում։ Հիշում եք, ձեզ ասացի, որ փակակցեր պետք է բացվեն։ Հիմա դրա ժամանակն է, եկել ենք, որ բացենք։ Ասալիտա ջան։ Դե, քանի որ բոլորս արդեն հավաքվել ենք, ցանկանում եմ հայտնել մեր այստեղ գալու բուս պատճառը։ Արամն է տղաս։ Կնել եք, դու շարունակ եք։ Կրթված, դասերակված, երկու համալսարան է ավարտել։ Այժմ աշխատում է հարկային տեսչությունում եւ մեր ցանկությունն է ունենալ նրա կողքին արժանիկին եւ երեխաների մայր։ Եվ որոշել ենք գալ եւ խնդրել քո ձեռքը Տաթև։ Ես հասկացա ինչի եք եկել, բայց ստիպված եմ ձեզ մերժել, որովհետեւ ես ընկեր ունեմ Դավիթ։ Գրեթե մենք շփվում ենք, պիտի գնանք։ Քիք է, ծախում եմ։ Մամա! Ասում եկի։ Համեցեք բրգե։ Տաթև ջան, ես չհասկացա, ինչ էր կատարվում ձեր տանը։ Ֆոյդովիթ,
Դու կարող ես ինձ սրճարան տանել, ճանապարհին կբացատրեմ էլի։ Գնացինք։ Տամարա, բավականի մեր նկատմամբ անհարգալից վերաբերվում է դրսևորում։ Դեռ վերջում էլ պարզվում է, որ աղջիկը ընկեր ունի։ Ոչ, Լիդա ջան, խնդրում եմ։ Կներեք, մենք պետք է գնանք, հաջողություն։ Ինչ լացեք, Տամարա վերջնի։ Մենք ցայնդ կդրիր են։ Ես կվերադառնամ ու ձեզ հետ լուրջ կխոսեմ։ Մի հատ հավաքեք սրանց։ Լիդա, Տամարա, այստեղ ճյուրի մատուցում է։ Խնդրում եմ։ Լիկա, մի հատ կբացատրի, ոստի ինչա կատարում։ Մեկը լինի ինձ բացանք ջան։ Տատև ջան, այ հիմա ամենից բարձրաստիճան բախտը վերեց ճիշտ ժամանակին եկատուն։ Հայրոք, շատ շնորհակալ եմ, ես մի քիչ գործ ունեմ, այստեղ վերջացնեմ, կգնամ տուն։ Խնդիր չկա, ես քեզ դրսում կսպասեմ։ Չէ, կարիք չկա, Դավիթ ջան, մերսի շատ, բարի գիշեր։ Դե, դեպքում լավ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Սի, սեղանի վրա շոկոլադ կա դրված, հանկարծ չուտեք։ Դետովա։ Այո, ստվոցին։ Ես ես հիմա ծույց կտամ։ Այդ ինչ ես անում։ Պակտս եմ ձերում։ Այո, ստվոցին։ Մուշեղ, դու ինչ ես անում։ Ինչա պետ անցել ես, գիտես? Ոչ միայն այսօր, այլ նաև ընդհանրապես պետքա հեռու մնալ այդ Եվաներից։ Արդյունավորներ։ Ի, ծերուկ, կարողը թողնեիր, ես էլ իմ աստղագուշակը լսեի։ Մենակ դու չես ես տանը ապրում, այ էգոիստ։ Լսի այ մանրե։ Դու գարասկոպով ի՞նչ ես։ Աղեղնավոր։ Աղեղնավորներին խորհուրդ է տրվում մեծերի նկատմամբ հարգալից վերաբերմունք ցուցաբերել։ Թե չէ որ միացես տվել եմ աշկերտ գույները կխառնվի իրար, կդառնաս վանակատո։ Լայլիս։ Մերսի մանը ջան։ Մի հատ էլ Տամարա ջան, կարո՞ղ եք քո համար էլ մի հատ կոֆե սարքել։ Չի չէ մանը ջան, շնորհակալ եմ։ Մուշեղ ջան, բանալիներդ բերեցի։ Մերսի Տամարա ջան, այս անգերոջը սարակ պետքա տանեմ մեղրի ու հետ կգա։ Դե մեքենայի բանալներ պահի քեզ մոտ։ Մեկա այս մեքենան քոնն է։ Տամարա, այս մեքենան իմը չի։ Ես ընդամենը մի քանի ժամով եմ վերցնում այս մեքենան, հա։ Հիմա ոննով է, բայց իմը չի։ Լավ, Մուշեղ ջան, ախր իմն ու քոնը որնա, մի բուրազգ ենք էլի։ Լավ էլի Տամարա, սխալվում ես։ Բա որ տենց այդ ոնց ստացվեց, որ Հայաստանի էլեկտրական ցանցերս վաճառեցին ու ինձ դրանից փայտ չհասավ։ Ունեց որ ամեն մեկը իր գլխի ճարը տենում է մեր ազգի մեջ։ Իսկ ես ավտոն կբերեմ, ես հանգիստ եկա, հանձնեմ քեզ։
Լավ, Մուշեղ ջան, ինչևէ, վարվիր այնպես, ինչպես ինքդ ուզում ես։ Մենակ գնալուց առաջ խնդրում եմ, ասես, որ հետևից ջուր լցնեմ, որովհետև ես վերջես անդադ քո գլխին փորձանքներ ա գալիս։ Լավ, դե ես արդեն գնա։ Ստեսից։ Սանա հավա չի լնի, միշտ ջուր լցնեմ։ Լավ ես է նահաբատությունից խոսում։ Նոր դու չէ իր ասխագուշը կնայում զոմբիացած։ Ասի աղջիկ ջան, այդ որ ասխագուշը կենք նայում, այդ չի նշանակում, որ հավատում ենք։ Հենա սաղորը լուրեր ենք նայում, նա ասա հավատում ենք, էլի։ Ձերուկ ջան, դու մեքենայով ես, չէ, որ քեզ շատ խնդրեմ, աշխատանքի գնալուց ինձ էլ դասի քիչ ես։ Ուրեմն մեջ բերում եմ, ոնց որ ասում ա չարբախցի մեծ ընգևոն։ Վադես, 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 հա։ Լավ ծերուկ, դու չես տանի դասը, ես կգնամ։ Լսի այ մանրը, ես ինչ ես ասում, ուզում ես ես պուլպուլակը հանեմ պոկետոն գլխից, գնամ պուլպուլակը հարության հոդվածով նստեմ, հա։ Կներես ծերուկ ջան, կներեսը կգնաս Տամարային կասես, որ իր ավտոն խփեցիր, ու մեկ էլ մեր վերևի հարևան բաքսյոր Գագոյին։ Գագոյին, ինչի համար։ Որովհետև խփել ես Գագոյի ավտոյի ֆառն ես ջարդել, հիմա որ Գագոն իջավ ներքև, ի՞նչ պատասխան ենք տալու։ Արես ի՞նչ ես արել, գոնե գիտես ու՞մ ավտոյին ես խփել։ Ահա Գագո ջան, քո Ալա գիտես ու՞մ ավտոն ա խփում ես։ Գագո ջան, գիտեի, ուղղակի գիտեի։ Այ Գագո ջան, այսա ապոն կզանգեն կգա։ Արա դու ավելի լավ աշտա ապոկնություն զանգի։ Գագո ջան, ցավը տանեմ, խթրում եմ էլի բանը երեխին ստեղ էլի։ Ազիզ ջան, դու աչքերը տուակաժները փագի։ Մի րոպե էլի Գագո ջան, ցավը խթրում, խթրում, դեմքից չխփես էլի։ Խի բանը, որովհետև այսօր գնալու եմ պասպորտի համար։ Լավ ես։ Հա, շատ լավ եմ, սրանից լավ երբեք չեմ եղել։ Չտեսար Գագոնն են ձեր խփում բոշկեքից քարել է սախսակ է ծավազ։ Բա հիմա ինչ ենք անելու, այդ $1000-ը որտեղից պիտի ճարես։ Այդ $1000-ը ոչ թե ես պետք ա ճարեմ, այլ դու։ Ես ինչի պետքա ճարեմ, քո անով այդ մեքենան։ Սրան սպանել է։ Լսի, դու ոնց որ թե կամաց կամաց ուզում ես իմ մեջ Չինգիս խանին արտասնես։ Իսկ Չինգիս խանը գիտես ինչ էր անում, հա։ Չինգիս խանի համար նշանակություն չուներ ոչ սերը, ոչ էլ տարիքը։ Չի խփես, ինձ խփել չի կարելի։ Իա, այդ ինչի չի կարելի, այսօր գնալու ես պասպորտիդ համար նկարվես, հա։ Չէ։ Բա ինչ, բա ինչ, մի հատ պատճառ ասա, որ ես քեզ հենց հիմա չսպանեմ։ Ես հղի եմ։ Ինչ, ինչ ես հղի եմ։ Ոնց Ե, ո, ոնց 40-նանց մարդ ես ու ինձ հարցնում ես, ո՞նց։ Ես բանա, ես ինչ սերուն ա մեծանում։ Ուրեմն հետ որ դու հղի ես, այդ մենակ քեզ ազատում ա ֆիզիկական պատժամիջոցներից, իսկ $1000-ը մնում ա ուժի մեջ, նենց որ հենց
Այսօր գնում ես, այդ 1000 դոլարը ճարում ես ու բերում տալիս ես ինձ, որովհետև դու քո ականջով լսեցիր, որ Գագոնին ձեր ուժամ ժամանակ տվեց։ Հա Ձերուկ ջան, ես անպայման կճարեմ այդ փողը, բայց խնդրում եմ էլի, Տաթևը չի մանա այս մասին։ Փողը կբերես, կտաս, Տաթևը չի մանա, բայց եթե չտաս, իրարից նեղանալ չլինի։ Սրան նայ, ես իմա որտեղից եմ այդ փողը ճարելու։ Բայց եթե չճարեմ, Տաթևը իմանա այս պատմության մասին, ես կզրկվեմ քաղաքից։ Բարև մորքուր։ Բարև հոպար։ Կոմար երկու հատ նորություն ունեմ, մեկը լավ, մեկը վատ, որից սկսեմ։ Սկսի լավից։ Ուրեմն այսօր Մանեն Տամարայի ավտոյի բանալիները ինձանից գողացել է ու այդ ավտոն խփել է մեր վերևի հարևան Բաքսյոր Գագոյի ավտոին։ Նենց որ պետք է մենք 1000 դոլար փոխտանք, որ այդ ամեն ինչի տակից դուրս գանք։ Այդ լավ նորություն էր, մուշեղ։ Այո։ Համեմատած մյուս նորության, այս հիանալի նորություն էր։ Ոնց Մանեին բան ա եղել։ Մուշեղ, Մանեին ի՞նչ ա պատահել։ Դե, Մանեն… Ի՞նչ Մանեն։ Մուշեղ, խոսա։ Մանեն հղի ա։ Ի՞նչ։ Չհասկաց, ուրեմն դու Մանեին ավտոն խփելու համար… Հոպ, միրոկը։ Ես այդ երեխոյի հետ ընդհանրապես կապ չունեմ, հանգստացի մի հատ։ Բա ինչ գիտես, որ… Ինչ գիտեմ, որովհետև այդ ավտոն, որ խփեց, ուզում էի տայ գլուխը ջարդեի, չթողեց, ասեց ինձ մի խփի, որովհետև ես հղի եմ։ Ասեց, հետո խնդրեց, որ ես քեզ դրա մասին չասեմ։ Պաստորեն, իրոք հղի ա։ Բայց ես հասկանալով պահի լրջությունը որոշեցի քեզ ասեմ, որովհետև երկու ժամը ինձ ժամանակ ա տվել։ Տաթև ջան, միլացի, ինչ անենք։ Ու 1000 դոլար ես պետք է տամ Գագոյին, ես որ լավ կլինի զբաղվեք այդ փողի հաստ… Կզբաղվես, չէ՞։ Մանեն հղի ա։ Տաթև ջան, Մանեն հղի ա, ծաղը տանեմ։ Իմա աշկտ լուս, եսի թողպետ առողջ մալիք ծամի, որով, մորով, իմի չայլս պապան, ովա։ Լսրանց նայի, որ երկուք ուր հերախոսիս չեմ պատասխանում։ Մայս ում իս փող չարեմ, որա։ Կարող ասամոն։ Արմանում եմ, ինչի ոչ մենք հերախոսից չի պատասխանում։ Յուքոմ։ Ինչ յուքոմ։ Ասով ա քարտս փոխել։ Փոքրիկ սատանեն ա քարտը փոխել, ես էլ ասում եմ, ինչի ոչ մենք հերախոսից չի պատասխանում, ես… Մուշեղ ջան, մի ջղայնացի, ոչ մեկ էլ քարտը չի փոխել, ուղակի օրանժը դարել ա յուքոմ, եթե չգիտեիր։ Լսի… Բա զանգելես ինչի ոչ մեկ չի պատասխանում։ Հետ նրանից եմ ուշեղ ճան, որ բոլորը գիտեն, որ զանգելես փողուզը։ Այդ են կողգերները, նեղ պահին ոչ մեկ կողտը չի։ Իսկ ես ուշեղ չլինելով քեզ ընկեր ու առանց զանգելու քեզ որոշել եմ այսօր տալ 1000 դոլար։ Անվերադարձ ուշեղ։ Լսի այ աֆերիստ, ուրեմն որորը դու ինձ անվերադարձ 1000 դոլար փող տաս, ես այդ օրը ոսկի գառան նման կբառաչեմ։ Լավ։ Ա
ուսեղ, ուսեղ։ Հիմա ասա ես ինչ փող է։ Ես Մուշեր ջան, բալկոնից տեսա, որ դու այսօր պետք է Գագոյին փոխտաս և որոշեցի քեզ ուղղակի օգնել։ Հլը մի րոպե, ես Աշկիս անիմաստ բառացեցի։ Դու քեզանից Դիլիջանում մաքուր օդ ուզեն չես տա։ Աշկիս ինչ-որ աֆերիստություն ես մտածել, հա։ Մուշեր ջան, ոչ թե մտածել եմ, այլ արդեն արել եմ։ Ես Տամարային գնացի, ասեցի, որ դու նեղության մեջ ես և $2,000 փողա պետք, 1,000-ը տվեցի քեզ, 1,000-ն էլ պահել եմ ինձ որպես միջնորդավճար։ Լսի այ քաչալաբաս, քեզ ով թույլ տվեր գնաս Տամարայից իմ անունից փող վերցնես։ Հենց հիմա վերցնում ես ես փողը ու տանում հետ ես տալիս Տամարային, հետո տոկոս մոկոսով միասին, դավայ, վերցրու։ Հա, Մուշեղ, փողը ճարել ես, թե գնամ գարաժից կացին է բերեմ գլուխդ կտրեմ։ Գագո ջան, իհարկե ճարել եմ, հեսա, բան, հեսա։ Հեսա, Գագո ջան, ինձ էլ կներ ես, էլի, դեց որ դեց տացվի։ Լավ, ներում եմ ես անգամ, բայց մյուս անգամ ավտոյս խաթրին կպել ես, հնենց նակաուտ կանեմ, 15 տարի հաշվեն չես էլին։ Եսի քեզ ինչ եմ ասում, Սերգեյ, ինչքան էլ գազով թան խմես, այս քո արածը դու չես մարսելու։ Թեև ախր նման բան չկա, եթե լիներ առաջինը ես կիմանայի դրա մասին։ Այդ ինչի վրա ես տենց վստահ, ուրեմն Տաթևին թողած Մանեն քո հետ պիտի կիսվեր։ Ես չեմ հասկանում, կարող է դու ես Մանեի մեծ քույրիկը։ Չեմ, մեծ քուրը չեմ, ուղղակի ինչ լինում է, Մանեն ինձ է գալի ասում առաջինը, ու կան բան է, որ անգամ Տաթևը չգիտի դրա մասին։ Օրինակ դու գիտեիր, որ ինքը գիշերները արթնանում է, քնած մարդկանց հաննկարում, տենց ված սովորություն ունի, գիտեիր։ Դավիթ, Մանեն նման սովորություն չունի։ Բա այդ դեպքում ես որտեղ ես գիտեմ քո կապույտ գիշերանոցի վրա, որ արջուկներ են նկարած։ Կամ Մուշեղ ջա, դու գիշերանոց ես խրաստում, չնայած լավ ծիծաղել ենք այդ վիդեոյի վրա։ Մի խոսքով ես վստահ եմ, նման բան չի կարա լինի, չկա։ Դավիթ, դու ստեղ ինչ ես անում։ Լույս քեզ տեսնողին։ Մանե, հենց հիմա ասում ես, ով այս երեխայի հայրը։ Տաթև, այդ հիմարությունը քեզ ով է ասել։ Մանե, ասելա Մուշեղը, ում դու ես ասել։ Էնպես որ մի չարաշայի իմ համբերությունը ու արագ պատասխանի, ով այս երեխայի հայրը։ Լավ, Տաթև, կպատասխանեմ։ Ոչ մեկ, որովհետև ես հղի չեմ։ Բայց որ առավոտով էր ասում հղի եմ։ Ով ես? Լսի ծերուկ, ես քեզ նման բան չեմ ասել, ես ինչեր ես հորինում։ Ես այսօր քո մեքենան էի խփել ու քեզ խնդրել էի, որ Տաթև ինչ ասես այդ մասին, բայց պարզվում է լավ էլ թույլ բերան ունես։ Լսի այն, Մուշեղ, ինչ ես իմ քրոջ պատվի հետ խաղում, դու հասկանում ես, որ քո պատճառով այսօր ամբողջ օրը պատերազմների մեջ ենք եղել։ Ճիշտ է, ու քո պատճառով այս խեղճ տղու վրա ենք կասկածում։ Մի հետ հանգստացեք, հա՞։ Չեք հասկանում, որ այս փոքրիկ սատանը նորից խաբում է։ Ինքը ինձ հաստատ ասել է, որ ինքը հղի է։ Դավիթ, դու լավ ճանաչում ես, չէ՞, Մանային։ Կարաս մի հատ նայես իր աչքերի մեջ ու ասես, ինքը խաբում է, թե չէ։ Ասա, ասա։ Չէ, Մանեն չի խաբում։ Ուշեն, ես ես սպանելու եմ քեզ։ Ես հանգստացեք։